Ցանկացած հարց ունի առնվազն մեկ պատասխան։ Այսօր այստեղ ենք տալու 1000 ու մի հարց ու ստանալու 1000 ու մի պատասխան։ Ահա եւ մեր հրաշալի հյուրը։ Ուրախ ենք ձեզ տեսնել այստեղ։ Ինչպե՞ս եք։ Լավ։ Ինչպե՞ս ընդունեցիք մեզ մոտ գալու հրավերը։ Շատ դրական։ Ձեզ համար երեխաների հետ ավելի հեշտ է շփվել, թե մեծերի։ Եվ մեծերի եւ երեխաների, որովհետեւ աշխատում են բոլորի հետ լեզու գտնել։ Տաղավարում 8-ից 14 տարեկան երեխաներ են հավաքված։ Ինչպես եք խոսելու նրանց հետ։ Ինչպես մեծը մեծի։ Ես սովոր եմ այդ տարիքի երեխաների հետ խոսել, որովհետեւ աշխատում եմ նաեւ ստուդիաներում եւ երեխաներ ինձ մոտ 7 տարեկանից մինչեւ 30 տարեկան։ Այս տարիքի երեխաների հետ միշտ շփվում եմ, եթե 30 տարեկան իհարկե դեռ երեխա է։ Ինչ եք կարծում, երեխաներին լսելը, նրանց հարցերին պատասխանելը ավելի շատ երեխաների համար է կարևոր, թե նաև մեծերի։ Երկուսիս համար էլ կարևոր։ Այդ դեպքում հրավիրում եմ ձեզ 1000 ու մի հարցի տաղավար։ Երեխաները սպասում են ձեզ։ Եղավ։ Դիմավորեք, դերասանուհի, սցենարիստ, բեմադրիչ ռեժիսոր, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, մեծերի ու շատ կարևոր է, որ նաև փոքրերի սիրելի, բոլորի սիրելի Լալա Մնացականյան։ Բարև բոլորի։ Հարմար տեղավորվեցիք, ես նկատեցի։ Ինչ եք զգում այս պահին։ Հարազատ տեղ եմ եկել, ես այս տաղավարը շատ եմ այցելել։ Սիրելի Լալա, մոռացած ես զգուշացնել, որ երեխաները հարցնում են ինչ ուզում են, եւ նրանց հարցերը բոլոր մանկական հարցերի նման կարող են շատ անսպասելի ու մի քիչ էլ անհարմար լինել։ Եվ եթե դուք արդեն հասցրեցիք զգալ այդ անհանգստությունը կամ միգուցե ձեզ ինչ-որ բան այստեղ արդեն նեղում է, ուշ է։ Ուշ է, այո։ Փախչելու տարբերակ չունեմ, չէ։ 1-2 րոպեից քննչի առաջին հարցը, իսկ մինչ այդ մեր հաղորդման մի քանի կանոնների մասին։ Եվ այսպես, դուք ունեք մեկ հարցի չպատասխանելու իրավունք։ Դուք հաղորդման վերջում պետք է ընտրեք լավագույն հարցը եւ հարցի հեղինակին հանձնեք մրցանակ։ Եվ մեր բոլոր հյուրերին հաղորդման այս հատվածում տրվում է 1 րոպե ժամանակ ներկայանալու երեխաներին։ Խնդրեմ, դուք նույնպես ունեք 1 րոպե։ Պատմեք ձեր մասին, ինչ կցանկանաք։ Ավարտել եմ Գեղարվեստաթատերական ինստիտուտը, հետո սկսել եմ աշխատել տարբեր թատրոններում, իմիջայլոց երևի համարյա թատրոն չի եղել, որտեղ ես խաղացած չլինեմ, հետո սկսել եմ ինքս բեմադրել, գրել, նկարահանել, նկարել, հիմա դասավանդում եմ նաև և պատրաստում եմ դերասաններ։ Այսքանը։ Բավականին հետաքրքիր ինֆորմացիա հաղորդեցիք, շնորհակալություն, իսկ հիմա սկսենք այն, ինչի համար այսօր այստեղ հավաքվել ենք։ Երեխաներ, ով է տալիս առաջին հարցը։ Yes։ Մի վախեցեք, չեմ կծում։ Ասաճիկ ջան։ Հիշում եք ձեր դասընկերներին, ուսուցիչներին, ձեր դպրոցական տարիները։ Եթե այո, ապա ինչ կպատմեք։ Ինչպես չեմ հիշում, եթե ես նրանց մինչև հիմա հանդիպում եմ, եւ երբ մենք հանդիպում ենք, դա տոն է, իսկապես տոն է, որովհետեւ մենք գիտեք ինչպես է, մենք չենք մեծացել, երբ հանդիպում ենք իրար հետ, բարձում է մենք չենք մեծացել, տեսեք տարիքը մեծ է, բայց մենք իրար ասում ենք, այ աղջիկ ջան, այ տղա ջան, որովհետեւ մենք մեզ իրար համար մնացել ենք աղջիկ ու տղա, մենք տարիքային տարբերություն չենք զգում, իրար հետ ենք մեծացել, ասեմ, որ ես չար աշակերտ եմ եղել, ասեմ նաև, որ շաբաթը մեկ մեր դե ժամանակ դիրեկտոր էին ասում, ես դպրոցի դիրեկտորն անընդհատ ես այս դուռը ծեծում էի, ասում էր, արի Մնացականյան, արդեն գիտեր, որ ինչ-որ մի բան արել եմ։ Չեմ ասում, որ ես գերազանց եմ սովորել, նորմալ աշակերտ եմ եղել, որովհետև ես դեռ այն ժամանակ հասկանում էի, որ ես ինչ ուղղությամբ եմ գնալու, ես դեռ վաղուց էի ընտրել իմ մասնագիտությունը և շատ կենտրոնանում էի դրա վրա, բայց ուսուցիչներ կային, որոնք իհարկե, որ ես ավարտեցի բավական շատ ուրախացան։ Շնորհակալություն։ Ձեզ լավ դերեր չեն առաջարկում, դրա համար որոշեցիք դառնել նեվրոռեժիսոր։ Շատ անկեղծ հարց էր, ասեմ, որ բոլոր դերասաններին, բոլորին, դա թվում է, որ իրենց չեն առաջարկում այն դերերը, որոնք իրենք ուզում են խաղալ։ Այո, ես մտածում եմ, որ ես այս դերը կարող եմ խաղալ, շատ լավ կարող եմ խաղալ, բայց չէին առաջարկում, եւ հետո երևի իմ տեսակն է, բնավորությամբ ես շատ ավելի մենակ
մարդ եմ, ես որոշեցի նաև ուժերը փորձել բեմադրելով եւ սկսեցի նաև սցենարներ գրել եւ ասեմ մի բան, ես շատ շնորհակալ եմ բոլոր այն ռեժիսորներին, ովքեր ինձ դեր չեն տվել։ Եթե նրանք ինձ դեր տային, ես երբեք չէի հասնի նրան, ինչ հիմա կամ։ Շնորհակալություն։ Այո, տղա ջան, Դուք հիշում եք ձեր կյանքի առաջին բեմելը։ Հա, հիշում եմ։ Դա գիտեք, Վանաձորում էր այն ժամանակ Կիրովական էր, պիոնորական ճամբար կար։ Ուրեմն բեմադրություն արեցին եւ ես պետք է խաղայի մի քաղքենի կնոջ դեր, ում տղան ճամբարում է եւ ինքը եկել է այցելելու տղային ու բոլորից դժգոհ է, բողոքում է, բոլորին ինչ որ վիրավորական բաներ է ասում է, որ իմ տղային լավ չեք նայում, մի խոսքով մի ագրեսիվ, բացասական կնոջ կերպար էր, բայց այնքան մեծ հաջողություն ունեցավ այդ բացասական կինը, որ ես հասկացա, որ չկան դրական եւ բացասական կերպարներ։ Կա սիրվում ես արդյոք հանդիսատեսի կողմից, թե ոչ։ Եվ երևի գիտեք ինչ, այդ ծափերը այնքան շատ էին, որ դա նաեւ ոգևորեց ինձ, որ ես միգուցե ունեմ շնորհք, ինչու՞ չփորձել։ Իսկ դա ձեզ դուր եկավ։ Ծափերը Իսկում դուր չի գալիս, հլ մի հատ ձեզ ծապ տանք, տեսեք, ձեզ դուր կգա, թե ոչ, իհարկե դուր է գալիս։ Եկեք մի հատ։ Ասում են, որ որոշել եք երբեք չամուսնանալ մորուք ունեցող նկարիչ տղամարդու հետ։ Ձեր ամուսինը պատահաբար մորուքով նկարիչ չէ։ Ուրեմն ասեմ, որ ես չէի սիրում նկարիչներին, ոչ թե չէի սիրում էի նկարիչներին, բայց ոնց ասեմ, Էքան էլ ուշադրություն չէի դարձնում եւ չէի սիրում մորուքով տղամարդկանց։ Ես ամուսնացա մորուքով տղամարդու էր եւ նկարչի։ Ես ասեմ, միշտ երբեք ավելի ճիշտ չասեք, ինչ չեք սիրում, գլխներիդ հաստատ կգա։ Կարծում եմ ձեր բուհական կյանք անցերը շատ հետաքրքիր։ Կան որևէ դեպք, որը ձեզ ամենից շատն է տպավորվել ձեր մեջ։ Խնդրեմ։ Իհարկե հետաքրքիր է անցել, բայց իմ մեջ տպավորվել է, երբ մի բուլդոգ շուն ընկավ իմ հետևից ատա։ Շատ է տպավորվել, ասեմ ինչու է տպավորվել։ Ես թատերական ինստիտուտից դուրս եկա, կանգնել էի առաջի կուրսում ու ինձ երևակայում է, էլի, որ ես նենց մեծություն եմ, բան, կանգնել եմ, ընդեղից մեր տղաներից մեկն ասաց, լալա շուն է գալիս։ Ես ասեցի, հա, գալիս է, թող գա, ինձ ինչ կարող է անել։ Այդ տղան հիշում եմ, ավելի վախեցած ասաց, լալա բուլդոգ է, այսինքն բուլդոգը որ բռնում է։ Ես ասեցի, հա ինչ անենք, բուլդոգ է, բայց երբ տեսա, որ այդ շունը բերանը բաց ուղիղ գալիս է ինձ վրա եւ շան համար բացարձակ նշանակություն չունի, ես տաղանդուն եմ, թե չունեմ եւ ինչ կարծիք ունեմ իմ մասին, ես իհարկե ինձ հիշում եմ երկրորդ վայրկյանին, որ ես երրորդ հարկում էի։ Արդեն։ Դա իհարկե թատրոնի հետ կապված չէր, այսպես ասած, բեմի հետ կապված չէր, բայց հենց ինձ ասում են հիշիր, ես չփանում չէ բուլդոգին եմ հիշում, որից փրկվել եմ։ Իսկանը։ Ասա չի։ Դուք ունեք երազանք, որը մինչև օրս չի կատարվել եւ որն է այդ երազանքը։ Ուրեմն երբ իմ երազանքները սկսեցին չկատարվել, ես հասկացա մի բան եւ ձեզ էլ եմ խորհուրդ տալիս։ Երբեք անիմաստ չերազեք։ Գիտեք ինչու երազանքները չեն կատարվում։ Կարող եք ասել։ Որովհետեւ մենք քայլ չենք անում այն իրագործելու։ Մենք ընդամենը պարկած երազում ենք։ Հետո մեզ խղճում ենք, որ չի ստացվել, հետո տխրում ենք, հետո դժբախտ ենք համարում, իսկ ինքներս ինչ ենք արել, որպեսզի մեր երազանքը իրականանա։ Դրա համար ես հասկացա, որ երազել դա թույլ մարդու բան է։ Պետք է գործել եւ անել քայլեր, որպեսզի քո երազանքը իրականանա։ Նպատակ պետք է դնել, ոչ թե երազանք։ Կհիշեք։ Շնորհակալություն։ Որն է ձեր երիտասարդության գաղտնիքը։ Ոյ, ինչ ասեմ, որ այնքան կնամեծար հարց էր։ Ես չգիտեմ ինչքանով եմ երիտասարդ կամ ոչ երիտասարդ, պարզապես ես սիրում եմ կյանքը եւ ընդունում եմ կյանքը այնպիսին ինչպիսին կա։ Գիտեք ինչ, ես չեմ
Ինչպես ձեզ բացատրեմ, որ ձեր լեզվով ձեզ հասկանալի ավելի մոտ լինի, ավելորդ պայքար չեմ տանում եւ մարդկանց իսկապես որոշում եմ ընդունել այնպիսին, ինչպիսին իրենք կան։ Ես չեմ ուզում ոչինչ փոխել, այդ մարդն էլ այդպիսին է։ Ես նրան սիրում եմ հենց այդպիսին։ Երևի դա է, չգիտեմ։ Շնորհակալություն։ Մեր տարիքում ինչ ֆիլմեր եք դիտել եւ ինչ երաժշտություն եք լսել։ Ասեմ, որ իմ բախտը բերել է։ Ես լավ ֆիլմեր եմ դիտել եւ լավ երաժշտություն եմ լսել եւ շատ լավ գրքեր եմ կարդացել, որովհետեւ իմ մեծ քույրը 7 տարի ինձանից մեծ էր, ինքը կարդում էր բոլոր գրքերը, հետո արդեն ընտրած լավագույնը տալիս էր ինձ։ Դիտում էր ֆիլմերը, հետո ասում էր, ընտրում էր։ Նույնն էլ երաժշտությունը։ Եվ ես հասկացել եմ մի բան. Եթե ուզում եք լավ բան ստեղծել, դուք լավ բան էլ պետք է դիտեք, կարդաք եւ լսեք։ Անճաշակ բան լսեցիք, նայեցիք, կարդացիք, դուք լավ բան չեք ստեղծի։ Դրա համար աշխատեք կարդալ լավ գրողների, մեծ գրողների, լսել լավ երաժշտություն, որը ձեր մեջ լույս կարտնացնի, որը ձեզ կուրախացնի, որը ձեզ հոգևոր կբարձրացնի։ Եվ իհարկե դիտեք այնպիսի ֆիլմեր, որից հետո դուք ուզենաք ձեզ ավելի լավ զգաք, ուզենաք ինչ-որ լավ բան անել։ Այս պարագամ ես դրանք նայել եմ եւ շատ ուրախ եմ դրա համար։ Լավ բաներ նայեք, լավ բաներ կարդացեք, որպեսզի դուք էլ վաղը մյուս օր լավ բաներ ստեղծեք։ Շնորհակալություն։ Ասեք։ Եթե ժամանակի մեքենա ունենայիք, կգնայիք անցյալ թե ապագա։ Ոչ անցյալ, ոչ ապագա, ոչ միտեղ։ Եթե ժամանակի մեքենա ունենայի ընդամենը այս պահը, ամեն մի պահը կդարձնեի երջանիկ ու ուրախ։ Ընդամենը դա կանեի։ Ներկան կանեի լավը։ Ինչպիսին էր ձեր պակը առաջ եւ ինչպիսին է մեր պակը հիմա, որն է ավելի շատ ձեզ հոգեհարազատ եւ ինչ տարբերություններ կդնեիք։ Դուք գիտեք ինչ հարց տվեցիք, նենց մի ամբողջ հաղորդման, շատ երկար, ինձ համար բոլորն էլ լավն են, իրենք մեր ստեղծածն են, տարբերությունը ընդամենը նա է, որ անցել է 25 տարի, մարդիկ փոխվում են, ամեն ինչ փոխվում է, ընկալումները փոխվում են, պարզապես մեր բակ առաջինը, գիտեք, ինքը շատ անկեղծ ֆիլմ էր, ինքը շատ բաց ֆիլմ էր, ինքը շատ բարի ֆիլմ էր, եւ ասեմ, որ մեզ թվում էր մենք ֆիլմ չենք նկարում, ազնիվ խոսք։ Մեզ թվում էր մենք նստել ենք տաղավարում ու իրար հետ խոսում ենք։ Մեր մտքով չէր անցնում, որ մենք ինչ-որ նենց լուրջ ֆիլմ ենք նկարում, բան ենք անում, ու հետո հանկարծ պարզվեց, որ դա է իրականը, որ այդ անկեղծությունն ու այդ բարությունը, այդ մարդկային փոխհարաբերությունները։ Ես բոլորն էլ սիրում։ Շնորհակալություն։ Տիկին Նինա Ցականյան, ես ձեր TikTok-ի հետևորդն եմ եւ դուք ձեր հոլովակներից մեկում վիշապի մասին անեկդոտ եք պատմել, եթե շատ խնդրեմ հիմա անձամբ կպատմեք ինձ համար այդ անեկդոտը։ Պատմեմ, բայց ո՞նց կլինի կեսին մեջքով, կեսին սենց։ Լավ, պատմեմ, այսպես։ Ուրեմն վիշապիկը առավոտյան վեր եկենում ուտում է պապային, ցերեկը ուտում է մամային, ընթրիքին ուտում է տատիկին, ուշ գիշեր ուտում է պապիկին։ Ասում են վիշապիկ, ով ես դու այսքանից հետո։ Ես որբ եմ, որբ։ Էս էր այդ անեկդոտը։ Այո։ Տիկին Նինա Ցականյան, դպրոցում դուք եւ ձեր ընկերուհին հատուկ լեզու էիք հորինել, որ ձեզ չհասկանան։ Մեզ կպատմեք այդ մասին։ Դրանք հետո իմացա, որ դա կոչվում է ծտի լեզու, հա։ Գերով էինք խոսում, չգեմ հգասկագանագում, ինչ ես հգասագում, գովը ես։ Ասենք թե ագա բգուշ, ապուշ էինք ուզում ասել, ասում ենք ագա բգուշ։ Եվ այդ լեզվով խոսում էինք ու ասեմ, որ շատերը չէին հասկանում, բայց ինքը դժվար է, որովհետև մենք արագ էինք ուզում խոսել, բայց դժվարանում էինք, մեծ մասամբ դուք էլ գաղտնալեզու
սովորեք, հետո մի բան էլ կար, ես գնացել եմ անգլիական դպրոց, մեր շրջապատում այդ ժամանակ անգլերեն քիչ խոսողներ կային եւ ես քույրս հենց ուզում էինք մի գաղտնիք խոսել, բացի այդ գերից նաեւ խոսում էինք անգլերեն, ռուսերեն բոլորն էին հասկանում, այնպես որ սովորեք մի այնպիսի լեզու, որ իմանաք միայն դուք եւ ձեր մտերիմները եւ կարող եք շատ հանգիստ խոսել բոլորի ներկայությամբ, բայց ամենակարևորը, եթե գաղտնիք եք ասում, պահպանեք դեմքի լուրջ արտահայտություն, որովհետեւ ոչ մեկը չգա, ասի ինչ ես ասում, ինչ էիր ուզում ասել, եղավ, որ գերով էր, չգեմ հգաս կգանը գումը, գին չգես հգասը գում, այսինքն չեմ հասկանում, ինչ ես ասում, չհասկացա՞ք։ Շնորհակալություն։ Դուք թատերական ինստիտուտում ինչ առարկա եք դասավանդում եւ դա ինչ կտա մեր թատրոնին։ Ես դասավանդում եմ ուրեմն բեմական խոսք առարկան, նաև դասագիրք կա բեմական խոսքի, դա իմ մայրն է սկսել, Էլիզա Գյուլեսերյանը ինքն է գրել, ես հետո շարունակել եմ իրենից հետո, դա այդ դասագրքով սովորեցնում ենք դերասաններին ճիշտ ու լավ խոսել, բեմական խոսքը շատ կարևոր է, գիտեք, խոսքը դա այն կուլտուրան է, որով դու նաև կարող ես որոշել մարդու մտածողությունը, որովհետև ձայնի միջոցով, նրա կազմած նախադասությունների միջոցով, ինտոնացիայի միջոցով դու կարող ես հասկանալ մարդու կուլտուրայի մակարդակը։ Եթե դուք ուշադիր լսեք, նայեք, լինում է, չէ, դուք հեռախոսով կամ հեռվից մեկի ձայնը լսում եք, դուք սիրահարվում եք, սիրում եք նրա ձայնը, որովհետև այդ ձայնը մեծ ինֆորմացիա ունի, այդ ձայնը մեջը կուլտուրա ունի։ Ես չեմ հանդիպել մի կիրթ, գրագետ մարդու, ով խոսի ճղճղան, տհաճ ձայնով։ Ուշադիր հետևեք ճղճղան ձայնով խոսող մարդիկ, իրենք չունենային ներքին կուլտուրան։ Եվ մենք այդ ձայնի միջոցով, բեմական խոսքի միջոցով, ճկունության միջոցով, ձեզ թվում է հեշտ է դերասան դառնալը, այդ ծափերն են։ Ոչ, դուք գիտեք ինչ տքնաջան աշխատանք է։ Մեկ անգամ ձեզանից մեկը թող գա եւ ներկա լինի, ասենք իմ դասերին։ Երևի դուք ասեք, չէ, չեմ ուզում դերասան դառնալ։ Ինչպես ենք մարզում մենք իրենց, ինչպես են նրանք աշխատում, նրանք 12 ժամ օրը ինստիտուտում աշխատում են, ինչ տեխնիկա ենք դնում, ինչ աշխատանք է կատարվում։ Այնպիսի աշխատանք է կատարվում, որ հետո նա ունենա այն բազան, որով կարողանա աշխատել եւ դերասան դառնալ։ Դուք տեսել եք, որ մի դաշնակար կամ ջութակար, որը չմարզի իր մատները։ Տեսել եք։ Նույնն էլ դերասանն է։ Ինքը անընդհատ պետք է մարզի ոչ միայն իր տեխնիկան, այլ նաեւ իրեն մարզի գիտելիքներով, որը մենք անում ենք։ Շնորհակալություն։ Դե լավ հարց ով է։ Տեսնեմ չեմ սխալվի, մի հատ հլը տվեք, տեսնեմ, դուք շատ լուրջ դեմք ունեք, վախենալու հարցատալու։ Ձեր սցենարներում ներառում եք այն դերերը, որոնք կարծում եք, որ լավ կխաղաք, իսկ ռեժիսորը դա ձեզ չտվեց։ Օ, ոչ, երբեք այդպիսի բան չի եղել, որովհետև ես ուզել եմ Շեքսպիրյան հերոսների խաղալ, ես Շեքսպիրը պես գրել չէի կարող, այսինքն այն մեծ կլասիկների, բայց ես գրել եմ այնպիսի սցենարներ, որոնք հարազատ են, որոնք մեր միջավայրից են, որոնք մենք կարող ենք տեսնել ու ճանաչել, որ այդպիսի հերոսներ կան։ Չէ որ երբ հերոսը լինում է քեզանից հեռու, դու ասում ես, չէ, չի կարող պատահել, այսպիսի մարդ չկա, չէ, այսպիսի դասատու չունենք, այսպիսի հարևան չունենք, իմ հերոսները իրենք եղել են շատ կյանքային, շատ կյանքից վերցրած։ Եվ ասեմ, որ հետաքրքիր մի բան, երբ հասկացա, որ ես իրավունք ունեմ սցենար գրելու, ես ինքս հասկացա, ուրեմն ինձ համար շատ լավ տեքստեր էի գրել, որ այդ տեքստերը ես պետք է ասեմ։ Հետո կարդալու ընթացքում ես հասկացա, որ իմ կերպարը այդպիսի տեքստ չէր ասի։ Կասեր մեկ ուրիշը, բայց ոչ իմ կերպարը։ Եվ այդ լավագույն տեքստերը ես տվեցի ուրիշ կերպարը, որպեսզի ասի։ Այդտեղ հասկացա, որ ես կարող եմ սցենար գրել, որովհետև սցենար գրելուց, երբ դու մտածում ես միայն քեզ համար լավ լինի, համարի որ կտապալես այդ սցենարը։ Սցենարը պետք է տեսնել ընդհանուրի մեջ։ Շնորհակալություն։ Ձեր համար մարդու կյանքում որ տարիքն է ամենահավեսն ու հետաքրքիր անցնում։ Յուրաքանչյուր։ Գիտեք ինչ, ցավում եմ, բայց ես հանդիպել եմ շատ երիտասարդ մարդկանց,
որ ինձ թվացել է, որ ինքը առնվազն իմ պապիկի մեծ եղբայրն է կամ տատիկի փոքր քույրը։ Տարիքը կապ չունի, գիտեք։ Կապ ունի, թե դու հոգով ինչքան ես երեխա։ Կապ ունի, թե դու հոգով ինչքան կարող ես ուրախանալ։ Ամեն տարիք ունի, ամեն։ Երբ ես փոքր էի ուզում էի մեծանալ։ Չէ՞։ Հենց մեծանում ես, ասում ես ինչու։ Այսպեսի մի բան կա, ասում եմ, տեսեք, ինչքան տարիքի տարբերության, ասում եմ, երբ ես 20 տարեկան էի, ես մտածում էի սիրել, դարձա 40 տարեկան, սիրում եմ մտածել։ Այնպես, որ ամեն տարիք ունի իր հմայքը։ Շնորհակալություն։ Դուք հետևում եք նորաձևությանը, միայն հետևում եք, թե կիրառում եք։ Հետևում եմ, բայց չեմ կիրառում։ Նորաձևությունը միշտ բոլորն են ասում, դա այն է, ինչ քեզ սազում է, ինչ ինձ դուր է գալիս։ Եթե հիմա ասենք, թե ինձ այդ զգեստը չի սազում, ինչու պետք է հագնեմ։ Հակառակը ես գտնում եմ, որ խելացի մարդիկ նորաձևությունն են կարում իրենց վրա, ոչ թե իրենք են կարվում նորաձևությանը։ Այնպես են անում, որ այդ նորաձևության մեջ իրենք լինեն, ունենան իրենց ոճը։ Ինչ որ անում եք, արեք այնպես, որ դա լինի ձեր ոճը, ոչ թե ընդունված է, որ պետք է այսպես լինեն, չէ, ընդունված է, հիմա շատ մեկ-մեկ աղջիկներ եմ տեսնում, տղաներ եմ տեսնում, ազնիվ խոսք, ինձ թվում է մի դեմք է իմ դիմացը գալիս, նույն շրթունքներն են, չէ, նույն աչքերն են, տղաները նույն մազերն են, բա ուր ես դու, քո տակի, քո հետևի խորքը մարդը ուր է, ինչու չկա, քո անհատականությունը ուր է, դու ով ես, դրա համար եղեք, միայն հարազատ մնացեք ձեզ, որովհետև հետո կստացվի, որ դուք ապրել եք ուրիշի կյանքը։ Շնորհակալություն։ Իմ հարցը հետևյալն է, ո՞րն է ձեր խառնվածքի ուժեղ եւ թույլ կողմերը։ Գիտեք ինչ, ես հասկացա մի բան, որ խառնվածքը չի ունենում, այս մի կողմը թույլ է, այս մի կողմը ուժեղ է։ Այդպես չի լինում։ Լինում է, որ իրենք միասին են, ամեն ինչ խառնված է, կարծում եմ, որ առաջ իմ թույլ կողմերից մեկն էր, որ և իմ, այսպես ասած, այնքան էլ ոչ բարի կամեցող մարդիկ օգտվում էին, ես շուտ էի վիրավորվում, շատ շուտ։ Հիմա պատկերացրեք, ես դա փոխել եմ, կարողացել եմ փոխել։ Իսկ ուժեղ կողմը Եվ ես ձեզ էլ կարող եմ դա ասել, գիտեք ինչ, իմ ծնողներն են ինձ դա սովորեցրել, ես գտնում եմ, որ չի կարելի հանձնվել, ես գտնում եմ, որ չի կարելի հուսահատվել, և իմ ծնողները միշտ ինձ ասում էին, որ ձեռքդ կդնես, եթե ընկնես ու տապալվես, ձեռքդ կդնես ծնկանը, դու ինքնուրույն կբարձրանաս, մենակ կբարձրանաս, որպեսզի հաջորդ անգամ ընկնելուց շատ ցավոտ չընկնես և հաջորդ անգամ ընկնելուց իմանաս ինչպես կարող ես բարձրանալ։ Ես այնքան էլ հեշտ չեմ հանձնվում և կոտրվում։ Դժվար է ինձ կոտրել։ Ելնելով ձեր կյանքի անցած փուլերից, ինչու ոչ նաև դժվարություններից, ինչ խորհուրդ կտայիք գալիք սերունդներին։ Գիտեք, ես ուզում եմ ձեզ մի բան ասել, հիմա կփորձեմ շատ սեղ մեկնաբանել, որ դուք հասկանաք։ Ես հասկացա մի բան, որ մարդու կյանքում, գիտեք, որ թշնամի, քեզ վատը ցանկացող չկա։ Բոլոր այն մարդիկ, ովքեր ինձ թիկունքից հարվածել են, ովքեր ինձ թշնամություն են արել, իրենք են դարձել պատճառ, այսպես ասած, որ ես ուժեղանամ։ Ինձ լավություն անող մարդիկ, ինձ ոգևորել են, վատություն անող մարդիկ, ինձ օգնել են առաջ գնալու։ Դրա համար երբ կյանքում կհանդիպեք մեկին, ով ձեր կարծիքով ձեզ վատություն արել, փոխեք ձեր վերաբերմունքը նրա արածի հանդեպ և ասեք,
Շնորհակալ եմ, լավություն ես արել ես այնպես, որ ես առաջ գնամ։ Սա կարող եմ ձեզ ասել։ Երբեք մի համարեք, որ նա ձեզ լրիվ թշնամի է։ Համարեք, որ նա 50% ձեր բարեկամն է եւ օգտվեք նրա տված դասից, հոգուտ ձեզ։ Շնորհակալ եմ։ Հիշում եք առաջին անգամ դուք թատրոն մտաք որպես հանդիսատես, արդյոք դա ազդեց ձեր որոշմանը։ Չէ, ես մեծացել եմ արվեստագետի ընտանիքում, մայրս բեմական խոսքեր դասավանդում եւ մայրս Վարդան Աճեբյանի առաջին սանն էր, իմ ջայլոց հետաքրքիր զուգադիպությամբ մայրս առաջին սանն է եղել Վարդան Աճեբյանի, ես վերջի։ Հայրս մաթեմատիկոս էր, բայց մեր ընտանիքը միշտ արվեստով էր ապրում, ես ասեմ, որ մեր տուն հյուր էր գալիս Պարուր Սևակը։ Ես տեսել եմ անձամբ, ես այդ երջանիկներից եմ։ Իմ որոշումը կայացվել է դեռ երևի ծնվելուց առաջ։ Ես որպես հանդիսատես չեմ եկել թատրոն եւ որոշել եմ դառնալ դերասանուհի։ Ես հիմա հասկանում եմ, որ ես ուրիշ ոչ մի բան չէի կարող դառնալ, որովհետև ես ընտրեցի այնպիսի աշխատանք, մասնագիտություն, ձեզ էլ եմ ուզում խորհուրդ տալ, ընտրեք այնպիսի մասնագիտություն, որը ձեզ երջանկություն կբերի, երբեք պարտադիր ոչինչ չանեք։ Դուք տվեք, դուք ասեք։ Դուք սիրել եք կենդանիներ։ Շատ։ Երևի օրիգինալ չի հնչի, ես սիրում եմ կենդանիներ, բնություն, երեխաներ։ Շատ եմ սիրում, ունեցել ենք շատ գեղեցիկ շունիկ, որը Հայաստանում չկար 2-3 շունիկ էր, մեկը մերն էր, ես էլ շունիկ չեմ պահի։ Լավ։ Ունեք սիրելի տոն, եթե դա նոր տային է, խնդրում եմ նշեք նաև մեկը եւ ասեք, թե ինչու։ Ես շատ եմ սիրում իմ հարազատների ծննդյան օրերը, ես շատ եմ սիրում իմ աղջկա ծննդյան օրը, իմ թոռնիկների։ Ես ընդհանրապես տոներ սիրում եմ։ Ես Երևան քաղաքի տոնն եմ սիրում։ Ես գտնում եմ Հեմինգուեյը այդպիսի գործ ունի, հա, տոն, որ միշտ ինձ հետ է։ Գիտեք ինչ, եթե մենք ապրենք այդպես, որ տոն, որ միշտ մեզ հետ է, այսինքն ուրախություն։ Երևի յուրաքանչյուր օրը կդառնա տոն։ Յուրաքանչյուր օրն է դժվար տոն դարձնել։ Այնպես որ եկեք ամեն օրն էլ սիրենք որպես տոն։ Շնորհակալություն։ Հիմա կան շատ մեծ ասակներ, որոնք բողոքում են նոր սերնդից եւ ասում են վայ, ինչ է լինելու մեր ապագայի հետ։ Ինձ հետաքրքիր է, դուք մեզ կպաշտպանեք, թե կանցնեք նրանց կողմը։ Ոչ նրանց կպաշտպանեմ, ոչ կանցնեմ ձեր կողմը։ Ես միշտ չեմ հասկացել այդ սերունդների ինչ է տարբերությունը։ Ասենք, եթե ես չեմ կարողանում լեզու գտնել իմ հասակակցի հետ, նշանակում է ես չեմ կարող լեզու գտնել նաև ձեզ հետ։ Մարդիկ իրար հետ լեզու չեն գտնում, բայց չես իմանում ինչի բաժանում են դնում, դու երիտասարդ ես, քեզ չեմ հասկանում, դու ծեր ես, քեզ չեմ հասկանում։ Նույն այդ մարդը ծերին էլ չի հասկանում, երիտասարդ մարդուն էլ չի հասկանում։ Ես միշտ գտնում եմ, որ հակառակը ամեն եկող սերունդ էլ ավելի լավն է, քան նախորդը, որովհետև մարդկությունը այդպես առաջ չէր գնա։ Դրա համար իհարկե դուք էլ ավելի լավն եք, ձեր երեխաները էլ ավելի լավը կլինի, թե չէ էլ ինչ իմաստ ունի երեխա ունենալ, եթե ինքը պետք է ինձանից վատը լինի։ Այսինքն ես եմ մեղավոր, որ վատն եմ դաստիարակել, ում եմ մեղադրում, որ ասում եմ վատն եք։ Ինձ։ Դրա համար դուք էլ ավելի լավն եք։ Շնորհակալություն։ Տվեք դուք ձեր հարցը։ Տեսնեմ ես չեմ սխալվել, ինչ հարց եք տալու։ Հարցը այսպիսին է. ով է թատրոնի ամենակարևոր մարդը։ Թատրոնում անկարևոր մարդ գոյություն չունի։ Նույնիսկ այն մարդը, ով բեմը մաքրում է, որպեսզի դերասանները խաղան,
ինքը շատ կարևոր է, որովհետև բավական է ինքը վատ անի այդ գործը։ Եվ ինչ որ փոշի լինի ու կեղծ լինի, դու գիտես, որ չես կարողանալու խաղալ այնպես, ինչպես պետք է։ Եթե լույսը, երաժշտությունը բավական է 1 վայրկյան ուշ տան, դու կարող այնքան բարկանաս, որ չկարողանաս շարունակել։ Լույսը, քո խաղընկերը, դերասանը, հիմա տեսեք, թատրոնը դա մի օրգանիզմ է, ոնց որ ասես, ոչինչ որ լյարդս ցավում է, կարևորը սիրտը սառող չէ, չէ, ինքը մի օրգանիզմ է, եթե բոլորը իրար հետ միասին չեն, ուրեմն նա չի կայացել, բոլորն են ինձ համար թատրոնում կարևոր և բոլորը մեծագույն հարգանքի արժանի են, ես բացատրեմ ինչու։ Թատրոնը այն միակ տեղն է ինձ համար, որը դու անշահախնդրորեն և անվերապահ պետք է սիրես, անմնացորդ, որպեսզի կարողանաս այնտեղ աշխատել։ Անմնացորդ սերա։ Շնորհակալություն։ Երբ փոքր ժամանակ ձեզ հարցնում էին ինչ եք ուզում դառնալ, ինչ եք պատասխանում։ Փոքր ժամանակ մի հատ դժվար բառ կար է, նևրոպաթոլոգ, պես սովորել էի, անի շատ փոքր էի։ Ես ինձ ասում էին ինչ ես ուզում դառնալ, դժվար բառ է, շատ է ուրախանում, որ կարողանում եմ այդ բառն ասել։ Ասում եմ ես նևրոպաթոլոգ եմ ուզում դառնալ։ Հետո որոշեցի, հետո հասկացա, որ ինչ որ հոգեբանության հետ կապ ունի, ի վերջո մասնագիտությունը ընտրվեց հոգեբանությունից ելնելով։ Ես շատ լրջագույն ուսումնասիրել եմ խորապես, նույնիսկ կարող եմ ասել մասնագիտորեն հոգեբանությունը։ Շատ խորապես, որպեսզի հասկանամ, թե ինչ դեր եմ խաղում։ Դուք տեսեք, հարցեր եք տալիս չէ մեր բակից, որ մեր բակը, բայց ես այնպիսի լուրջ դերեր եմ խաղացել, որ ինձ միջազգային մրցանակներ եմ բերել այդ լուրջ դերերով, բայց որպեսզի դու կարողանաս այդ լուրջ դերերը խաղալ, դու պետք է լավ հոգեբանություն իմանաս։ Իսկ փոքր ժամանակ երևի առանց հասկանալու ասում էի հոգեբան։ Երևի մյուս կյանքում հոգեբան դառնամ, չգիտեմ։ Շնորհակալություն։ Մենք բոլորս էլ լսել ենք, որ դուք ասում եք, որ ամեն օր պետք է նոր բան սովորել։ Այսօր ինչ եք սովորել։ Գիտեք ինչ, ամեն օր նոր բան սովորել, դա չի նշանակում բացել գիրքը, կարդալ մի բան ասել, օй, ես իմացա, այս հեղինակի անունը կամ ինքը երբ հա ծնվել։ Ամեն նոր բան սովորելը դրա մասին չի։ Ամեն օր նոր բան սովորելը ես ամեն օր փորձում եմ ճիշտ ճանաչել ինքս ինձ։ Ում ասեմ։ Ինձ տղային տանք մեղքը մենակ այք, ասիկ դու։ Մենակ լավ հարց կտաս։ Ասում են, որ բակը 4 ֆիլմի նկարահանման ժամանակ չինացիներից իրենց լեզուն մի քիչ սովորել եք, մի քանի բառ կասեք։ Այդ րոպեին սովորել եմ, այդ րոպեին մոռացել եմ։ Չինարեն, չգիտեմ ես, բայց ինձ համար դժվար լեզու էր, բայց հետաքրքիր էր, տեսեք այնտեղ չինացի էր խաղում, չէ՞ այդ տղան, ինքան մաքուր հայերեն էր խոսում։ Գրագետ հայերեն էր խոսում, եթե մենք էլ կարողանանք այդքան գրագետ խոսել, պարզում է, որ դու լեզուն որ սովորում ես, դու գրագետ ես սովորում, ոչ մեկը, չէ, ժարգոնային չի խոսում։ Այնպես որ չէ, չինարեն չգիտեմ, չեմ կարող։ Շնորհակալություն։ Դուք գործում եք ձայն բազմած գործարանում, ինչպես կուզեիք լինել հայ մարդը։ Ինձ համար մարդը առաջին հերթին պետք է կարողանա իր վրա մեծագույն պատասխանատվություն վերցնել։ Ինչ կատարվի կյանքում պատասխանատուն ինքը լինի։ Ինձ համար այդպիսի մարդիկ, ինձ համար այդպիսի մարդն է, մարդ տեսակը, որովհետև մենք միշտ կյանքում անում ենք բաներ, որից հետո սկսում ենք մեղավորներ փնտրել մեզ արդարացնելով, որովհետև մենք չենք ուզում պատասխանատու լինել մեր արարքի համար։ Այն ժամանակ, երբ մենք կհասկանանք, մենք նաև հայ մարդը կամ ձեր հարցից ելնելով հայերը կհասկանան, որ այն ինչ կատարվում է մեզ հետ առաջին հերթին պատասխանատվությունը կրում ենք մենք,
մենք ոչ միայն ելքը կգտնենք, մենք նաև այսպես ասած լոնքերով առաջ կգնանք։ Ինձ համար մարդկային բարձր տեսակը դա մեծագույն պատասխանատվություն ունեցող մարդն է։ Շնորհակալություն։ Երբ պատրաստվում էիք դպրոցի քննություններին եւ հյուրեր էիք ունենում, միանում էիք հյուրերին, թե շարունակում էիք պատրաստվել։ Ես ասեմ, չգիտեմ, ես եզակի եմ թե ոչ, բայց ես քննությունների ժամանակ գիրանում էի, որովհետեւ որպեսզի չպարապեմ, ես ասում էի, ես սոված եմ։ Ու գնում էի հաց ուտելու, ու անընդհատ ուտում էի, որպեսզի միայն թե քննություններին չպատրաստվեմ։ Դպրոցին է վերաբերում, ինստիտուտը լրիվ ուրիշ է։ Հյուրեր, ես անհամբեր սպասում էի այդ հյուրերին, ավելին ասեմ, ես զանգում էի, ասում էի եկեք մեր տուն հյուր, որ ես ասեմ, ախր մեր տանը հյուր կա, ես ինչ անկրթություն է, ես նստեմ, պարապեմ, երբ հյուրեր կան։ Իհարկե ես միշտ առավելությունը տալիս էի հյուրերին, երբեք չէի պարապում այդպես ասած քննությունները, շատ տենց Հիմա երևի սխալ բան եմ ասում, չգիտեմ, բայց լուրջ չէի վերաբերվում, հետո քանի որ լավ հիշողություն ունեի, ես ասեմ ինչ էի անում, ես քննությունից առաջ Այդ գիշեր, ամբողջ գիշեր, նստում էի շատ ուշադիր կարդում էի, քանի որ ես ունեմ տեքստային հիշողություն, ես այդ տեքստը լցնում էի գլխիս մեջ, այսպես ասած, գլուխս չէի թափահարում շատ, չէի խոսում, ոչ մեկից շատ չէի շփում, գնում էի առաջինը մտնում էի քննության եւ այն անգիր արածը միանգամից պատասխանում էի եւ ասեմ, որ բավական բարձր գնահատականներ էի ստանում հիշողությանս շնորհիվ։ Վերջ, ավարտվեց հարցեր տալու ժամանակը։ Հոյակապ հարց ու պատասխան ունեցանք այսօր։ Մեկը մեկից հետաքրքիր հարցեր ու նույնպիսի պատասխաններ։ Իսկ պատրաստ է մեր հյուրն ընտրել օրվա լավագույն հարցը։ Գիտեք ինչ լավ հարցեր հնչեցին, բայց մի հարց, այսպես ասած, ես ուզում եմ սուբյեկտիվ լինել, էլի, օբյեկտիվ չեմ երևի, հաստատ օբյեկտիվ չեմ, բայց ես ուզում եմ այս կնամեծար երիտասարդի հարցը ընտրեմ, ով ասաց, թե որն է ձեր երիտասարդության գաղտնիքը։ Այդ հարցը, բայց սա սուբյեկտիվ վերաբերմունք է։ Ձեր հարցը։ Մեր հաղորդումը աշխատում է սուբյեկտների հետ, հետևաբար։ Բայց էլի ախր շատ լավ հարցեր կային, գիտեք։ Հանրագիտարան, ես ուզում եմ, գիտեք ինչ, գիրքը, դուք գիտեք ինչու են ասում գիրքը ամենալավ ընկերն է, գիտեք, ես գիտեմ, երբ իմ կյանքում հարցեր են եղել, որոնք պատասխան չեն ունեցել, ոչ մեկը չի եղել, որ պատասխան տա մարդ, ես հանկարծ բերել եմ գիրք, բացել եմ այդ գիրքը, և կարդացել եմ իմ ուզած պատասխանը։ Ես ուզում եմ, որպեսզի այս գիրքը և ընդհանրապես գիրք ձեզ համար, ձեր բոլոր դժվար հարցերի պատասխանը ժամանակին տա։ Այնպես որ այս գիրքը ձեզ։ Տիկին Լալա, ինչ եք մտածել, որ պետք է անպայման ասեիք երեխաներին, բայց չհասցրեցիք կամ այդ մասին չհարցրեցին ուղղակի։ Մի վերջին անգամ դիմեք նրանց և հրաժեշտ տվեք, իսկ մենք հանդիպեք այնտեղ, որտեղից այսօր սկսեց ամեն ինչ։ Ես ուղղակի գիտեք ինչ, ուզում եմ ձեզ մի բան ասել, խնդրել։ Ոչ մի պարագայում երեխեք, չհուսահատվեք, երբեք, ինչ էլ լինի, միշտ ոտքի կանգնեք, միշտ առաջ գնացեք ու նայեք առաջ, երբեք չհուսահատվել, սա կարող եմ խնդրել ձեզ ընդհանուր։ Դե ինչ, հաջողություն։ Սիրելի Լալա, հիմա երբ ամեն ինչ վերջացած է, ուզում եմ ձեզ նորից ուղղել նույն հարցը։ Այնուամենայնիվ, երեխաների հետ է ավելի հեշտ շփվել, թե մեծերի։ Երեխաների հետ պարզապես շատ հաճելի է շփվել, շատ։ Ինչ տպավորություն ստացաք մեր երեխաներից, ընդհանուր առմամբ։ Ես միշտ եմ ասել, որ մեր երիտասարդները եւ մանավանդ այս սերունդը, այս sense հոյակապ սերունդ է գալիս։ Էլի կգաք մեզ մոտ հյուր։
Հրավիրելու դեպքում եւ մի բաժակ սուրճ հյուրասիրելու դեպքում ինչու որ։ Ուրեմն ասում եմ շնորհակալություն եւ մինչ նոր հանդիպում։ Ձեզ էլ եմ շնորհակալ շատ։ Իսկ ես շարունակում եմ զրույցը երեխաների հետ։ Կիսվեք տպավորություններով։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Շատ հուզիչ եւ տպավորիչ էր այս հանդիպումը իմ համար եւ միշտ կհիշեմ իմ կյանքում։ Շատ հաճելի էր շփվել այսպիսի անձնավորության հետ, ինչպիսին էր Լալա Մնացականյանը։ Տիկին Մնացականյանը շատ անկեղծ պատասխանեց բոլոր հարցերին։ Շատ հետաքրքիր, մենք լիքը նոր բան իմացանք Լալա Մնացականյանի մասին։ Շատ տպավորիչ էր, քանի որ Լալա Մնացականյանը եղավ շատ անկեղծ եւ տվեց շատ խորհուրդներ, որոնք բոլորիս պետք կգան։ Ինձ թվում է այս խոսքերը իմ կյանքը լրիվ փոխեցին։ Շատ հետաքրքիր էր։ Եթերում 1000 ու մի հարցներ, դեռ 1000 ու մի հարց էլ կարելի էր տալ, բայց դա արդեն մյուս անգամ։ Կհանդիպենք շատ շուտով։